Salati. Երախտավոր զավակների պակաս երբեք չի զգացել, բայց այդ աստղաբույլում միշտ առանձնահատուկ է։ Ես ձեզ ցույց տամ ձեզ
Սերը լորում հանդեպ, շատ ուժեր էր Թումանյանի մոտ։ Այս կողքի սենյակում մենք տեսել ենք այնտեղ խավարին հետաքրքիր պատմություններ էին պատմում, նրանք կային հատուկ հեքիաթ պատմողներ, այդտեղ նստում էին, ինքը փոքր էր, բայց ուշադիր այդ բոլորը լսում էր։ Այդ լսածները ամբողջ կյանքում ուղեկցեցին մեր։ Կանչում է կրկին, կանչում անդադար, այն չքնալ երկրի կարոտը անքում, ու ձմռան երկար գիշերը նստած, խոսում են լորու հին-հին քաջերից։ Այդ հին-հին քաջերի մասին էլ գրեց ինքը, գյուղի կյանքի կյանքը նկարագրեց, Անուշից է ձեռագիր հատված։ Հապված լի մեն սեղանին, ոչ թե հապիկ նասահուրած, այլ գարը թամ ընտանիքը, համեցեք։ Իսկ ոնց էր ապրում Թումանյանի ընտանիքը։ Թումանյանի ընտանիքը ապրում էր միշտ յութական կարիքի մեջ։ Հեսպարույ համար պայմանալ եմ չիրի մորում։ Ես եղարը շարկաս կողմի, ավանդույթը պահելով։ Ինչ կարող է, ես ադրապտանում եմ։ Ռոտչիշ ճառանգը դիկի ռոզանատ ունում եմ, մնացածը սա լետենան չմիտի որդիներն է, հեռա ներկայանում են ճառանգ, ավեն աչիշ ճառանգը ինքն է։ Իմիջ այլս թանգարանը գործում է 39 թվականից, երբ 70 ամյակն է ինչպետ։ Հիմա էլ 80 ամյակ է։ Հոգիստանը հաստատվել տիեզերքն է ողջ պատել, տիեզերքի տերն եմ ես, ով է արդյոք նվաճել։ Նկատել։ Կա, ով գիտես ինչի կամ ում մասին ա գրել Թումանյանը։ Չէ, չգիտեմ ու մասին է գրել։ Ինչ շատ է ինչի մասին է գրել։ Շատ վաղուց եմ ուզում, հասկանամ, ոչ մի տեղ չեմ գտել։ Ընդհանրապես շատ ջրբաշարի ունեն հիմք իրական, շատ երկու շիրի միրարկից, հետո գերազումից։ Ռոզա ջան, մի էքսկուրսիայի համար դու անգամ նշես, որ Թումանյանը Պաշտպանության ուղեկիցներից է եղել, վերջին հանգրվաններում գրքում կա։ Հայ ճանապարհի ընթացքում որպես ճշմարիտ ուղեկից Թումանյանը այո թաթապում ամբողջ հատորյակ նաեջ ճշմարիտ նաեջ տարածքում ոժում ձեզ բոլորին ոժում ձեզ բարի գալուստ Թումանյանի հայրը այստեղ դուարգալով։ Երիցին գամքով, որ ես է գինի սերևրի, սաց մեր հանավազորը տու մեզ այսօր, երկրով մեր սպատիս մեր, որբես եմ մեկ տողուվ մեր ոս պարդաբանաս, մերտրյազ մեր չարել, զիքոյ է, Հավիդյանս, Հավիդինից, ամեն պահպանիչ է հույս հավատացիրոս Քրիստոս աստվազմեր, պահյան և պահպանյան ուղտավոր հավատացյան ժողմութըն այլեր վարճավետում և շկախութըն, ութովանյան սուրպ և պատվագավ կաչիրը պոյի հավանուշվան, պրգյան, Այժմ, եմ միշտ և Հավիդյանս, Հավիդենից, ամեն։
ծեր ուխտը ուտում է հրամից։ Տակույթը չէ, նույնիսկ միայն աշխարհի չարմ ու բարին տարբերելու կերպը չէ, այլ այս ամենը միասին վերցրած կամ այս ամենը մեզ ցույց տվողը։ Եվ ինչպես ապա շարունակում, այդպես մեկ էլ հայրենիքն է իմաստ ու նշանակություն ստանում իր մեծ ու փոքրի ջանքին ու կենդան ու անկենդան գոյին։ Ուրեմն շնորհավոր Թումանյան հայրենիքի ծննդյան օրը։ Հայ առաքելական եկեղեցու Բուգարաս թեմի առաջնորդ, գերաշնորդ Տեր Սեպուր Արքեպիսկոպոս Չուրջյանին։ Մի դաս վարդապետի և անմահ գյուղից մեզ են նայում ու մեզ հետ միասին ուրախանում, որ մենք ամենայն ու պատիվ ընծայելու հանճարներին, հանճարների հիշատակը հայ ժողովուրդը միշտ վառ է պահում։ Հանճարները մեզ ժառանգություն թողեցին։ Եվ մենք այդ ազգի, այդ ժողովրդի գենը կրելով պարտավորություն ունենք այդ սրբությունների նկատմամբ, որ կոչվում է հայկական ժառանգություն։ Մեր երկնավոր սուրբերը, չգիտեմ, ինչ կասեն մեր արածի ու չարածի համար, իսունամյակը, մենք եկել ենք խոնարվելու, ծումը դնելու և կրկին անգամ